Ասացել դատական համակարգ է, մաֆիաներին է սպասարկում, դուք դրան ինչպես եք վերաբերվում, դատական համակարգի ներկայացուցիչ եք։ Ինչպես պետք է վերաբերվում։ Դուք ասեք, ես չգիտեմ։ Ստացվում է, որ անարդարության երկրի սովի պատճառը դատավորներն են։ Ինչպես, երբվանից պետք է վերանայեք ձեր աշխատանքը։ Մենք մեր աշխատանքը անում ենք։ Մնացած արդեն գնահատականի Պարոն հարց է։ Համբարձումյան, այս հայտարարությունները չեն հեղինակազրկում դատական համակարգը, դատավորի պատմուճանը, կարգավիճակը, չգիտեմ։ Դե իդեալական համակարգեր չկան, դատական համակարգն էլ, որ ասենք իդեալական չի, բայց դե տարբեր գնահատականներ կարող են լինել։ Հազարավոր, տասնյակ հազարավոր օրինական հիմնավորված դատական ակտեր են կայացվում տարիների ընթացքում։ Երեկ ասում Այնպես կարող է լինել նաև դատական ակտեր, որ ասենք օրինական չեն, հիմնավորված չեն, վերադասատյանները բեկան, կոռուպցիայով է, բայց բեկան, պարոն Համբարձումյան, այդ է ես չեմ կարծում, եթե կոռուպցիայի արդյունքում են, ապա Պարոն համապատասխան գնահատականի Ներողություն, կարժան։ Ասում է, ասում է։ Ասում է, դրանց եք պարզել, ով ում հարսն է, ով ում փեսան է, ով ում թոռն է դատավոր։ Դուք ում փեսան եք, օրինակ, ինչպես եք դարձել դատավոր։ Ինչ-որ ԽՑԲ մեխանիզմը աշխատել է ձեր դատավոր դառնալու Ոչ մեկի փեսան չեմ, 27 տարի է դատավոր եմ աշխատում։ Շատ շատերը, Ինչ-որ միջնորդություն շատ չեք շատերը եկել որևէ խնդիր չունեն, այդպիսի խնդիր չունեն։ Կարող են լինել նաև առանձին անձինք, որոնք ինչ-որ մեկի, բայց դա չի նշանակում, որ այդ դատավորները կոռումպացված են կամ բան։ Եթե կոռումպացված են, ուրեմն համապատասխան մարմինները պետք է Պարոն Համբարձումյան, օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում է, ձեզ հաշիվ տվել եք, ինչով եք զբաղվում։ Հիմա հետաքրքիր է, դատավոր պարոն Համբարձումյանը ինչպես իրեն պետք է հաշիվ տա, որ դառնա օրինակ Նիկոլ Փաշինյանի սրտի դատավորը, մեթոդը ո՞րն է։ Դե չէ, մենք մեր գործը անում ենք, մեր իրավասության սահմաններում աշխատում ենք, մնացածը Ասում է, գնահատականները ժողովուրդը դժգոհ է, ասում է, գալիս են ինձ ասում են, Քոչարյանը ինչի նստած չի, էս ինչի նստած չի, ընդհանուր ասում է, արդարադատության Չեմ կարծում, թե ժողովուրդը մեծ հաշվով դժգոհ է։ Առանձին ինչ-որ անհատներ, առանձին դատական ակտերից հնարավոր է, որ դժգոհ լինեն, բայց ընդհանուր առմամբ իմ կարծիքով արդարադատության որակը բարձրացել է այս տարիների ընթացքում։ Անկախ, անկաշկանդ գործում է դատական համակարգը։ Այդ թվում նաև այս 8 տարիների ընթացքում, որ վետինգ չէ, Ճնշումները նկատի ունեք։ Հեղափոխությունից հետո էլ է բարձրացել։ Անգամ ճնշումների ազդեցության։ Ինչպես Ես չեմ կարծում, թե Պարոն Համբարձումյան, ճնշումներ կան։ Ինչպես, օրինակ, Դավիթ Հարությունյանին, չգիտեմ, Աննա Դանիբեկյանին հեռացնելով, Վահե Միսակյանին հեռացնելով, հա, կարծես դատական համակարգին կարգավորներին հեռացնելով է դատական համակարգի որակը բարձրացել։ Դրանք առանձին դեպքեր են, պետք է առանձին նայել։ Դժվար է ասել, թե պատճառները որոնք են, ես չէ որ պետք է դրա գնահատականը տամ։